tebet sarerin, sarereç daran. Tavet tebet martun, martı daraf. Երբ անհայտ ոգին աշխարհն արարող, որ աստված կոչվեց դարեր ու դարեր, ստեղծեց երկինք, արև, ծով ու հող, ստեղծեց համայն տիեզերքը մեր, և աշխարհ բերեց բիր թողից մարդուն, բաժանեց բոլոր իր բարիքն անհուն, լույսի հրճվանքը տվեց երկնքին, Կապույտ ծիծաղը ծովին ծավալեց, ճերմակ ժպիտը սփռեց ձյուներին, վեհության խինդը լեռներին տվեց, դաշտերին կանաչ ժպիտը գարնան, դայլայլը տվեց հավք ու հովերին, հողին բերկրանքը տվեց մայրության, սիրո խայթանքը տվեց ամենքին, ու բոլոր վարդերն իր ուրախության, Շաղ տվեց այսպես նորաստեղծ երկրին, բայց վշտի փուշը իրեն մոտ թողեց, ու չէր իմանում ում բաժին հաներ, ով ուներ մի սիրտ այդքան լայն ու մեծ, որ վշտի խայթ անխրով տաներ, ու խորհեց խորին արարողը մեծ, և անտեսորեն երկրում թափառեց, տեսավ ծնծում է սիրտը հավքերի, խենդ համբուրում են գազաններն իրար, ու նրանց տվեց խայթը ցավերի, ցրելով նրանց խինդը խելագար. Եվ իսկույն աշնան տերևների պես, ցավից սկացին հավք ու ծաղիկներ, և կակաչների սիրտը սևացավ. Այնուրից իրենց լեզուն կորցրին, ու դերնետում են կաղկանձով ամբար, գազաններն իրենց անեցքը լուսնին, ու գթաց նրանց արարողն ասես, նայելով երկրի խրող լեռներին, լեռներ ասաց, հզոր են ու վես, գորոզ են նրանց կեցվածքն իմ աչքին, թող քիչ խոնարվեն ու խորեն ինձպես, ասաց ու վիշտը տվեց լեռներին, և հառաչեցին լեռները ցավից, անեցք ժայթքեցին հրաբուխներով, ցավից լանջերին խոցեր բացվեցին, դարձան անդունդներ ու խորանալով այն սեգ լեռների տանջանքը լացին, Եվ արցունքները գետերի փոխված, իբրև լեռների լեզում փրփրած, խոցված լեռների անեցքն են լալիս, իսկ գագաթներին ձյունն հավերժացած, սառած արցունքն է, որ ցած չի գալիս, գթաց լեռներին արարողն ու մեծ, ցավն առավ անհոգ դաշտերին տվեց. Բերքեր բացվեցին դաշտերի կրծքին, և հառաչեցին դաշտերը դարեր, ու դեռ մնում են նրանց բերքերից անապատները որպես սպիներ. Գթաց դաշտերին արարողը մեծ, մռայլ նայելով ծովի ծիծաղին, առավ վշտի շանքն ու ծովը նետեց, ու ծովն անդունդից ելավ կատաղի, մինչև աստղերը ծարս եղավ ցավից, այնպես ծարս եղավ, որ կուհակների մատները կարծես աստղերն հանեցին, որպես երկնքի աչքերը անգութ, որ նույնպես լացին. Այնպես ծարս եղավ, որ հատակներից քարացած արցունք ավազն երևաց, դարեր մոլեգնեց ու հետ կծավի, ալիքների մար կնչիրը մնաց, եղծելով չքնաղ երեսը ծովի,
ծովին էլ գտա ցարարողը լուր, ցավնարավ ծովից երկնքին տվեց, ամպերով գոռաց երկինքը զարուժ, ցավից անձրևը կարկուտի փոխվեց, անեծք կայծակեց ու լացեց անհույս, ու մնաց լուսինն աչքում երկնքի, որպես մի շիթը սառած արցունքի. Իսկ հավերժական ցավից հալացված, աստղերն այն նորից ասուտներ դարձած, թռան ու մեռան իրար գրկի մեջ, և դարեր ցավը երկնքում մնաց, ցրեց աստղերի դաշնությունը բերջ, ու ցավն առնելով արարողների խորհում էր, ում տար, որ գետ մի գիշեր անխրով տաներ պարքեր նահալի, որ ավաղ ինքն էլ չեր կարող տանել, սոսկաց, թե ցավը կմնա իրեն, ում տար այս անգամ խորհում էր նայում, երբ տեսավ մոտիկ հովտում տարորեն, ժպտում էր մարդը վագրի ճանկերում, մարդ, որ դեռ վագր էր վայրի քարայրում, տեսավ, հաղաղվեց խրովյալ ոգին, և ասաց, լոգսա կարող է տանել, ու մարդուն տվեց վիշտը երկրային, և ինքը թեթև, սլացավ եթեր.